Հրատապլուր հարձակվել են Թուրքիայի ռազմաբազայի վրա շտաբ տարածել։ Շտաբ, հարձակում թուրքական ռազմաբազայի վրա, թուրք զինվորները լուրջ կորուստներ ունեն, մանրամասներ, թուրքական բանակը քուրդ զինյալների դեմ քիմիական զենք է կիրառել։ Ինչպես տեղեկացավ Slim News-ը, Քրդստանի միությունների ասոցիացիայի ղեկավար, ազգությամբ քուրդ Զագրոս Խիվանը Morning Star լրատվամիջոցի հետ զրույցի ընթացքում հայտնել է, որ Թուրքիան վերջին 3 օրերում քուրդ զինյալների դեմ կիրառել է քիմիական զենք։ Իրաքում եւ Սիրիայում իրականացված օդային հարվածների հետևանքով քրդերով բնակեցված 67 գյուղերում մատակարարումը կասեցվել է։ Թուրքական աղբյուրները հիշեցնում է, որ ապրիլի 23-ին Թուրքիան քուրդ զինյալների դեմ, որոնց համարում է ահաբեկիչներ, նոր ռազմական գործողություններ է վերսկսել։ Գործողությունները ընթանում են Իրաքի հյուսիսային հատվածում, որտեղ գտնվում է քուրդ գրոհայինների գլխավոր ռազմաբազան։ Նշենք, որ այսօր Քուրդիստանի ժողովրդական ինքնապաշտպանական ուժերի մամուլի կենտրոնը հայտնում է, որ 3 առավոտյան ժամը 8-ի սահմաններում Հերոս Դել Ալ-Ամեդի անունով կրող հակաօդային պաշտպանության ուժերը հարվածել են թուրքական ռազմաբազային Ամանիե քաղաքի մոտակայքում գտնվող Քանի Մասի շրջանում։ Բախումների հետևանքով սպանվել են մոտ 14 թուրք զինվոր։ Ադրբեջանին զգուշացնում ենք խելքը գլուխը հավաքի։ Իրանի իշխանությունների հերթական կոշտ հայտարարությունը Slim.am-ը գրում է. Իրանցի падգամավոր Մոհսեն Դեհնավին իր Twitter-յան էջում գրառում է արել, որտեղ զգուշացրել է Ադրբեջանի իշխանություններին զերծ մնալ անպատասխանատու հայտարարություններից։ Ադրբեջանի նման փոքր երկիրը թողարկի պոչի հետ չխաղա եւ խելքը գլուխը հավաքի, այլապես ստիպված ենք լինելու քայլեր ձեռնարկել, գրել է падգամավորը։ Իրան-Ադրբեջան հարաբերությունները բավականաչափ լարվել են վերջին օրերին։ Օրեր առաջ Ալիևը մեղադրանքներ էր հնչեցրել Իրանի հասցեին կասկածանքի տակ դնելով Ադրբեջանի հետ սահմանին անցկացվող զորավարժությունները։ Երկկողմ հարաբերությունների լարվածության սրմանը նպաստել են Ադրբեջանի մի շարք падգամավորների հակաիրանական հայտարարությունները, ինչպես նաև Ադրբեջանի կողմից Գորիս-Կապան ավտոճանապարհին իրանական բեռնատարերի տեղաշարժի սահմանափակման գործողությունները։ Турция перебрасывает подкрепления в Идлиб в ожидании атаки России и Сирии. Анкара попыталась запутать российскую и сирийскую разведку и ввела в Идлиб еще больше войск и боевиков. Несмотря на тот факт, что накануне днем сирийские силы зафиксировали продолжающийся отвод турецкой армии из региона, расположенного южнее трасс М4, стало известно о том, что, выведя свои силы с одного направления, буквально через несколько часов турецкие войска вошли в другой район указанного региона, перебросив сюда свою легкую и тяжелую бронетехнику, а также значительные силы турецкой армии и боевиков. Это произошло после того, как стали известны вероятные направления атаки российских, сирийских и иранских сил, а также лояльных Дамаску и Тегерану местных вооруженных формирований. Сведения на этот счет приводит сирийское информационное агентство Nord Press Agency. Вечером в четверг турецкие силы интенсивно развернулись на международной автомагистрали Алеппо-Латакия, М4 к югу от города Идлиб на северо-западе Сирии, на фоне интенсивных полетов турецких и российских разведывательных самолетов и беспилотников над регионом. Военные источники в оппозиционных фракциях сообщили, что сотни членов турецких сил, дислоцированных на турецких базах, окружающих города Иерихон и город Мхамбел, были развернуты на международной дороге. Источник добавил, что интенсивное развертывание турецких сил, которое совпало с перекрытием многих дорог в районе между городом Иерихон и городом Мхамбел, сопровождалось интенсивным полетом турецких и российских самолетов-разведчиков над тем же районом, сообщает издание Nord Press Agency. По ранее озвученным сведениям, штурм Идлиба может быть начат в течение ближайших 24 часов. Однако официально эти сведения не подтверждаются ни российским военным командованием, ни Дамаском. Афганские талибы понесли потери при столкновении с боевиками Исламского государства. Не менее 17 представителей движения «Талибан», запрещено в России как террористическое, погибли при вооруженном столкновении с боевиками группировки «Исламское государство» в районе пакистанской границы. По сведениям, предоставленным афганской прессой, столкновение талибов и боевиков ИГИЛ произошло в провинции Забуль, где прошел ряд боев в районе границы с Пакистаном. В одном из эпизодов боевики ИГИЛ устроили засаду, в которую попали талибы, потеряв убитыми около 17 человек, точных данных нет. Потери у ИГИЛ составили 3-4 человека, других подробностей столкновения не приводится. Отмечается, что столкновения прошли на следующий день после объявления Талибаном начала операции против ИГИЛ в столичном регионе и на востоке Афганистана, провинции Нангархар. Подчеркивается, что за последнее время в окрестностях Кабула, а также на востоке страны произошла серия взрывов и нападений, ответственность за которые взяло на себя Исламское государство, вернее ответвление группировки,
называющее себя «Исламское государство в Хорасане». Между тем, буквально неделю назад официальный представитель Талибана Забихулла Муджахид утверждал, что на территории Афганистана нет представителей исламского государства, а все заявления об их присутствии назвал сфабрикованными. В свою очередь, Россия приветствует стремление Талибана бороться с исламским государством и будет всячески его поддерживать. Об этом заявил глава российского МИД Сергей Лавров на Генассамблее ООН. Турецкие ударные беспилотники Байрактар-TB2 кружат над районом наступления сирийской армии. Турецкая армия готовится ударить по сирийским войскам в случае начала наступления на Идлиб. Турецкие ударные беспилотные летательные аппараты Байрактар-TB2 были замечены в 11 километрах от района развертывания крупнейших сирийских формирований, готовящихся в течение ближайших суток начать широкомасштабную военную операцию по штурму Идлиба. Утверждается, что речь идет сразу о нескольких ударных дронах. В связи с этим доводы о банальной разведке местности являются несоответствующими действительности. По данным НПА, турецкие беспилотники могут осуществлять прикрытие турецких сил и боевиков, которые были вновь экстренно переброшены из северной части провинции Идлиб на фоне готовящейся атаки сирийской арабской армии. Вполне вероятно, что дроны готовятся сорвать атаку сирийской армии, в то время как турецкие войска и террористы попытаются контратаковать позиции сирийской арабской армии. И интенсивное развертывание турецких сил, которое совпало с перекрытием многих дорог в районе между городом Иерихон и городом Мхамбел, сопровождалось интенсивным полетом турецких и российских самолетов-разведчиков над тем же районом, сказано в опубликованном материале. Ранее сирийские источники сообщали о том, что несмотря на состоявшиеся переговоры Владимира Путина и Реджепа Эрдогана, сирийская армия не будет отменять военную операцию в Идлибе. В связи с этим Турция, вероятно, и перебросила в район свои танки и силы джихадистов из северной части провинции, куда последние экстренно отступили под ударами ВКС России. Ինչ առաջարկներ է փոխանցել ռուսական կողմը Երևանին եւ Բաքվին։ ՌԴԱԳ տեղեկատվության եւ մամուլի վարչության պետի տեղակալ Ալեքսեյ Զայցևը 5 շաբթի կատարած ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է սեպտեմբերի ԵԽԽՎ-ի նիստում ընդունված Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հակամարտության հումանիտար հետևանքների մասին բանաձևին, որի շուրջ քվեարկությունից Ռուսաստանը զերծ էր մնացել։ Այդ փաստաթղթի քննարկման ընթացքում ռուսական պատվիրակությունը դիմումներ է ստացել ինչպես հայ, այնպես էլ ադրբեջանցի գործընկերներից։ Հաշվի առնելով Ռուսաստանի միջնորդական դերը, մեր պատվիրակությունը չի մասնակցել փաստաթղթի շուրջ քվեարկությանը, որի դրույթները հակասություններ են առաջացրել կողմերի մոտ։ Մենք բազմիցս ընդգծել ենք, որ հայ-ադրբեջանական սահմանի առանձին հատվածներում խնդրահարույց միջադեպերի կայուն եւ երկարաժամկետ լուծումը, սահմանազատման եւ դրան հաջորդող սահմանագծման հարցով հանձնաժողովի ստեղծումն է։ Ռուսական կողմը ձևավորել է Բաքվի եւ Երևանի դիտարկմանն է փոխանցել համապատասխան բանակցային գործընթացի գործարկման ապահովման առաջարկը։ Սպասում ենք գործընկերների արձագանքին, հավելել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչը, նյութի աղբյուրը Armblog.info։ Տարածաշրջանում ցանկացած աշխարհ քաղաքական փոփոխություն խաթարում է մեր ներքին անվտանգությունը։ Իրանի զորքերի հրամանատարը նախազգուշացրել է Ադրբեջանին։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատար Բրիգադի գեներալ Մոհամմադ Փակպուրը նախազգուշացրել է հարևաններին, որպեսզի նրանք թույլ չտան սիոնիստական ռեժիմին օգտագործել իրենց երկիրը որպես ապաստան, հայտարարելով, որ հարևան կառավարություններն ավելի լավ գիտեն, թե ինչու է Իրանը զորավարժություններ անցկացնում սահմանային շրջաններում, փոխանցում է Թասնիմը։ Մոհամմեդ Փակպուրի խոսքով Իսլամական Հանրապետությունը ոչ մի դեպքում չի հանդուրժի իր հարևանների տարածքների վերածումը սիոնիստական ռեժիմի ներկայության եւ գործունեության ապահով ապաստանի եւ բազայի։ ԻՀՊԿ գեներալն ասել է. մենք չենք կարող համաձայնել այն բանի հետ, որ որոշ երկրներ գտնվելով երրորդ երկրների ազդեցության տակ սադրիչ մեկնաբանություններ են արել Իսլամական Հանրապետության ռազմական պատրաստականության բարձրացման վերաբերյալ։ Հարևան կառավարությունները որևէ մեկից ավելի լավ գիտեն Իրանի զորավարժությունների պատճառների մասին, հավելել է Փակպուրը։ Իրանի զորքերի հրամանատարը քննադատելով Ադրբեջանին, որը Իսրայելի մարտական անօդաչու թռչող սարքերն օգտագործել է Հայաստանի հետ վերջին պատերազմի ժամանակ, ասել է, որ Իրանի հարևանները պետք է թույլ չտան, որ նման սիոնիստական ռեժիմը իրենց երկիրն օգտագործի չար եւ հանցավոր նպատակների համար։ Կասկած չկա, որ սիոնիստական ռեժիմը օգնում եւ աջակցում է տարածաշրջանի որոշ երկրներին, մահմեդական երկրների միջև տարաձայնություններ ստեղծելու համար։
Մենք երբեք թույլ չենք տա հարևան երկրին նման խնդիրների ստեղծման եւ տարածման համար աղբյուր եւ բազա դառնալ։ Մենք կարծում ենք, որ տարածաշրջանում ցանկացած աշխարհաքաղաքական փոփոխություն խաթարում է մեր ներքին անվտանգությունը եւ դա միշտ համարել ենք կարմիր գիծ։ Ուստի բնական է, որ մենք սրա հանդեպ անտարբեր չենք մնա, ասել է Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատար բրիգադի գեներալ Մոհամմադ Փաքպուրը։ Նյութի աղբյուրը Yerevan Times.com